Ավստրալիայի հրճեջները օգտվելով եղանակային ավելի բարենպաստ պայմաններից զարկ են տվել անտառային հրդեհների դեմ պայքարին, հրդեհ, որը արդեն 3 ամիս շարունակվելով այրել է միլիոնավոր հեկտար տարածք։ Այս շաբաթվա ընթացքում երկրի հարավարևելյան հատվածներում կշարունակվի անձրևը, կգրանցվի ավելի զով եղանակ։ Սա թույլ կտա հրշեջներին կանխել հրդեհի առաջխաղացումը, մինչև հրդեհը մաքրել տարածքները 4 բուսականությունից և իրականացնել իրենց կողմից վերահսկելի հրդեհներ, որոնք մարելուց հետո կկանխվի հրդեհի տարածումը։ Ըստ New South Wales նահանգի հրշեջծառայության պաշտոնատար անձանց, Ավստրալիայում այս պահին շարունակվում են 130 տարբեր հրդեհներ, որոնցից 60-ի առաջ նառնել դեռևս հնարավոր չի եղել։ Ուրախալին այն է, ասում են նրանք, որ այս պահին հրդեհները որևէ բնակելի տարածքի չեն սպառնում։ Սակայն այս պահին շարունակվող տեղումները բավարար չեն մարելու համար New South Wales, Victoria, Հարավային Ավստրալիա և Queensland նահանգներում շարունակվող հարյուրավոր հրդեհները, որոնք ոչնչացրել են առնվազն 8 միլիոն հեկտար բուսածածկ տարածք, 2000 տուն ու դարձել մարդկային 25 զոհերի պատճառ։ Վարչապետ Սկոտ Մորիսոնը, որին քննադատում են հրդեհների դեմ պայքարում ոչ պատշաճ աշխատանքների իրականացնելու համար, հաստատել է հրդեհների հարուցած վնասները փոխհատուցելու համար 1 միլիարդ 400 միլիոն դոլար փոխանցելու որոշումը։ Ըստ գիտնականների հաշվարկի, հրդեհների պատճառով վերացել է ավելի քան 480 միլիոն կենդանի։ Կենսաբանների կարծիքով, փրկվածների մի մասը ավելի ուշ կարող են անկել հրդեհների պատճառով սննդի պակասի արդյունքում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։